Եթե մի տոկոսը գերազանցող ինչ-որ մի բան տվեց, ուրեմ բանը, արդեն ինքը կհամարվի սխալ աշխատող։ Մի հատ սխալ արդեն կա հաշվիչի վրա բանը, ինքը ոնց որ ծրագրից թռած լինի։ Ծրագիր ինչն ա, հա, հիմա նայեք, այսինքն ես դե 3, դե 4 հիմա ինքը ցույց է տալի, պետքա ցույց տա, ինքը պետքա ծրագրավորված լիներ երկու տարիով ընդամենը, ցերեկ գիշեր, ճիշտ է, ինքը չի հաշվում դե 3, դե 4, նայեք, հիմա դե 2-ը գրում ա, գիշերը 23-ից, առավոտը 7-ը, սա ամսաթիվն ա, ամսաթիվը սխալ ա, ամսի 10-ն ա ցույց տալի, սա ժամն ա, 00-ից ա սկսել, այսինքն չէ, նշանակում ա իր միջի էլեմենտ կա, էլեմենտը որ լրիվ նստել ա, դրա համար ինքը ծրագրից թռել ա, սա ընդհանուր թիվն ա, սա կիլովատի աշխարհի վրա ազդում ա, ինչ-որ ոչ, ինքը հերթով ա 68, 78, 20 Նայք, պեն որ ցույց է տալի 0, ին մեր մոտ էլ է տաղոնի վրա, պեն ցույց է տալի 0, այսինքն բեր չեն տվել, բեր չեն տվել, ինքը ոչ մի բեր չի հասկանում. Հիմա բերքը տանք ու կստուգենք։ Տոկոսը նայք, ուրեմ ինքը ամեն իրա 10 իմպուլսը, ամեն մատումա էտալոնի 400 իմպուլսի հետ, կան որ էտալոնի ճշտությունը շատ բարձր, սրա 10-ը, սրա 400-ին հավասար պետք ա լինի, ճշտությունը մինուս 0 ամբողջ, հիմա պլյուս 0 ամբողջ 13, պլյուս 0 ամբողջ 06, մինուս 0 ամբողջ 05,
ամեն 10 իմպուլսը մեկ ինքը տոկոսը գնում է։ Այսինքն լիարժեք ինքը 1%-ի մեջ տեղավորվում է։ Այս առաջի 0-ն, որ 1-ից մեծ թիվ արդեն ցույց տա, որ կհամարվի սխալ շոթ։ Նայեք, ձեր մոտ պեն 2871, ես տվել եմ 29-ը։ Այսինքն բեռն է, ինքը նորմալ ճիշտ հասկանում է։ Միակ իր թերությունը, այսպես ասած, որ էլեմենտը նստել է, ժամ ամսաթիվ սխալ է, ուրիշ թերություն… Ձմեռվել է շեղում։ Չէ, իրեք ամսը մինչ 11-ը, կոնստը լրվել է։ Դե հա, եթե ժամ ամսաթիվ սխալ է, բնականաբար… Չէ, իրեք ամսը մինչ 11-ը, երկու ամսը, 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 եր